Լրատվական թողարկումն է շարունակում ուղիղ եթերը, շարունակում ենք խոսել օրվա գլխավոր թեմայի մասին, շաբաթօրը տեղի ունեցած հանրապետական կուսակցության համագումարի մասին, այնտեղ նախագահ Սերժ Սարգսյանն իհեցնեմ ելույթ ունեցել, նրա ելույթի տնտեսական հատվածի մասին կխոսենք, այս պահին ստուդիայում գտնվող Հայ ազգային կոնգրես կուսակցության անդամ տնտեսագետ Վահագն Խաչատրյանն է, շնորհակալ եմ պարոն Խաչատրյան։ Պարոն Խաչատրյան, եւ միանգամից անցնենք գլխավոր ինտրիգին, հա, նախագահն ասում է, որ մարդիկ ավելի լավ են ապրում Հայաստանում եւ նաեւ թվեր է մեջբերում, օրինակ վերջին 9 տարիներին Հայաստան արձանագրել ավելի քան 29% տնտեսական աճ, ինչի մասին է խոսքը եւ ինչքանով է սա ընդհանրապես ազդել մարդկանց բարեկեցիկ, ավելի բարեկեցիկ ապրելու վրա։ Ինչ կոնկրետ հարցին պատասխանելու, ես ընդհանուր պատկերի մասին եմ ուզում երկու խոսք ասել, եթե ուշադրություն եք դարձել, որևէ բացասական խոսք չկա իրավիճակի մասին կամ անցած 9 տարիների մասին։ Ահա։ Նույն տնտեսական կյանքում կամ քաղաքական կյանքում կամ հասարակական կյանքում միայն ընտրել են այն կետերը կամ այն թվերը, որոնք այդ տրամաբանության մեջ են տեղավորում եւ ներկայացնում են հանրությանը դա։ Ասենք հիմա կոնկրետ դուք խոսում եք համախառն ներքին արդյունքի մասին։ Իմ ձեռքի տակ մեկ ինվելյուտությունն է, մյուսը էլեկտրոնային տարբերակում ուղղակի են պաշտոնապես ֆինանսների նախարարության կայքի հենց հիմա ուղղակի on-line կարգով ես ուղղակի հանդենեմ, որպեսզի ձեր այդ ասած թվերի պատասխան այստեղից տանեք։ Հիմա ինչ խոսքը գնում է համախառն ներքին արդյունքի։ Նախ ասեմ, մի այստեղ փոքրիկ ձև է ընտրվել, ինչ առումով, երբ որ նայում եք վիճակագրական տվյալները, որոնք ներկայացվել են մեզ մինչև 2011 թվականը, համախառն ներքին արդյունքը մեկ մեթոդոլոգիայով է հաշվել, 2012, 13, 14 և 15, 16 այլ մեթոդոլոգիայով, որի մասին գրված է էլեկտրոնային այդ կայքում, որ հիմա իմ ձեռքի տակ է, և այստեղ նաև մի հղում է արվում, հղումը մեջ ասում է, որ 2000-ից 2000 թվականների համախառն ներքին արդյունքի տվյալները համադրելի չեն 2012-ից 15 թվականների հետ։ Այսինքն, երբ որ դուք փորձեք 15 թվականը համադրեք 2007 թվականի հետ, դանք տարբեր դաշտերում գտնող թվեր են։ Ահա։ Տարբեր մեթոդոլոգիաներով հաշված։ Երբ որ այս թվերը նայում եմ ես այստեղ, օրինակ ասեմ ես ձեզ, 12 թվականի հաշվարկած մեթոդոլոգիան հին եւ նորը, տարբերությունը մինուս 300 միլիարդ է։ Ահա։ 13 թվականին է մինուս նորից 300 միլիարդ։ Ասենք ես ձեզ ասեմ, որ պիսի ավելի պաշտ։ Օրինակով, հա։ Օրինակով 11 թվականին, 12 թվականին, ավելի շուտ 12 թվականին եղել է 4 միլիարդ 266 նոր մեթոդոլոգիա։ Ուրեմն հիմ մեթոդոլոգիայով 13 թվականին եղել է 4 միլիարդ 276, այսինքն աճ չի, 4 տրիլիոն, կներեք, 4 տրիլիոն 276, 4 տրիլիոն 266։ Հիմա նոր մեթոդոլոգիայով 13 թվականը դարձել է 4 տրիլիոն 555։ Ահա։ Հին մեթոդոլոգիայով 14 թվականին եղել է 4 տրիլիոն 528, նոր մեթոդոլոգիայով 14 թվականին է դարձել 4 տրիլիոն 828։ Այսինքն ես կարող եմ 1 տրիլիոն հանել, եւ այդ 1 տրիլիոնը երբ որ ես հանեմ, այդ հաշվարկը կատարեմ, թեկուզ ես իրավունք չունեմ, պարզ ասեմ։ Ես որպես հիմա տնտեսագետ, մասնագետ, որ վերլուծություն է կատարում, ին վերլուծությունները այդպիսի կոպիտ հաշվարկներ չեմ կարողանում։ Բայց ես ինձ թույլ եմ տալիս, քանի որ մյուս կողմը իրեն թույլ է տվել այդպիսի համեմատություն անել, հիմա եթե ես վերցնեմ այդ 1 տրիլիոնը հանեմ, ընդհանրապես ես 20% աճ այդպես չի լինի։ Այսինքն, պարոն Խաչատրյան, մեր հեռուստատեսողների համար ավելի հստակ է, եթե լինի ավելի ոչ մասնագիտական, ստացվում է, որ նոր մեթոդի հին մեթոդի տարբերությունը որն է։ Որ նոր մեթոդոլոգիայի արդյունքում կիրառվել է, այսպես ասեմ, 2008 թվականին ընդունված ինչ-որ ստանդարտ, որի արդյունքում համախառն ներքին արդյունքը պետք է վերահաշվարկ կատարվի։ Այդ վերահաշվարկը կատարվել է ոչ թե 2007-ից մինչև 11 թվականների համար, այլ 12 թվականից հետո է կատարվել, որի արդյունքում համախառն ներքին արդյունքի բացարձակ արժեքը ավելացել է մոտ 8-ից 9%-ով, այդպես ասեմ։ Այսինքն նոր մեթոդով ավել է ցույց տալիս, քան թե այո, ասենք հիմա նույն երկրորդ այդպիսի մենք նմանություն ունենք կամ իրավիճակ ունենք տնտեսական ակտիվության ցուցանիշի հետ, որը սկսել է կիրառվել 2011 թվականին։ Մենք այդպեսի ցուցանիշ մինչև 2011 թվականը չենք հաշվում։ Բայց ինչ կներեք, պարոն Խաչատրյան, ինչ դրան վերադառնալը։ Հիմա եթե հաշվենք հին մեթոդով, այս 29%-ը ինչ կլիներ։ 0։ Ոչ մի տոկոս աճ չկա։
Այսինքն 2000 վերջին տարին։ Ու կարող եմ այսպես ասել ձեզ, հիմա մենք եթե թվաբանությունը կարող ենք հիմա անել, կարող է 0 չլինի, կարող է մի քիչ աշտենի, այսպես աշխատում։ Բայց ամեն դեպքում 29-ը չէլի։ Չէ, հաստատ 29-ը չէ։ Այսինքն սա նոր հաշվարկի արդյունք է, նոր մեթոդով։ Իհարկե, սա երևում է, այս այդ հաշվարկը։ Սա երևում է, որ այս նորով արված, որտեվ այն տոկոսները, որ բերված են նախորդ տարի վրա, ոչ թե նախորդը, ասենք 13-ը 12-ի համեմատությունը արվել են ոչ թե նորը, նորի նկատմամբ, այլ նորը հենի նկատմամբ, որտեվ 12-ին նոր չկար։ Այսքան պարոն Խաչատրյան, նախագահի ելույթի տնտեսական հատվածը PR էր։ Ըստ էության այո։ Ես ասեմ ձեզ, հիմա անկախ նույնիսկ այս թվերի մեջ խորանալու ինքը PR է։ Ինչու՞։ Որովհետև տնտեսական իրավիճակի ներկայացման համար մենք այս թվերը, որ ներկայացվել, դրանք բավարար չեն։ Ասենք գործազրկության մասին։ Կա խոսք։ Այսօրվա համաշխարհային տնտեսության մեջ երկրների վիճակի գնահատելու լավագույն ցուցանիշներից մեկը նաև գործազրկությունն է, իսկ ընդհանրապես բարեկեցության ցուցանիշ հասկացողություն կա, որի մեջ մտնում է երկու ցուցանիշ՝ գործազրկություն եւ ինֆլացիա։ Մենք հիմա գործազրկության մասին ընդհանրապես մոռանում ենք խոսել, երբ որ 2007 թվականին եղել է 18-ից 19%, ինչեւ հիմա նույնն է։ Այսինքն մեր մոտ գործազրկության հետ կապված որևէ խնդիր չկա, առաջընթաց չկա, այսինքն ինչ է ստացվում, մենք ներդրումներ ենք անում, տնտեսությունն աճում ենք, բայց մեր մոտ գործազրկությունը չի պակասում։ Իսկ գործազրկությունը նորից եմ կրկնում, 18%-ը ավելի շատ է բարեկեցության որպես չափանիշը, նորմալ շուկայական կապիտալիստական տնտեսության պայմաններում գործազրկության մակարդակը պետք է լինի 4.5%։ Դա նշանակում է շուկայում որպեսի մրցակցություն էլի։ Այսինքն վատ բաներից նախագահը չխոսեց։ Իհարկե, գերադասելի չխոսեց։ Կոռուպցիայից չխոսեց։ Կոռուպցիայից չխոսեց, մենաշնորների մասին չխոսել իմ ջերմ, ես ինձ համար 17 կետ այդպես առանձնացրել եմ, թե ինչի մասին չխոսվեց։ Օրինակ, ասենք երկրորդը անդրադառնալ նույն համախառը ներքին արդյունքին, երբ որ մենք միջազգային համատությունների մեջ ենք մտնում, մեզ չեն գնահատում համախառը ներքին արդյունքը տեղական արժույթով։ Ասենք եթե այդպեսի տրադիցիաներ հիմա Զիմբաբվեն աշխարհի ամենա արագաճող երկրներից մեկը կներ, որտեղ իր մոտ անընդհատ մոտավորապես 10,000-20,000% արժեզրկում է տեղի ունեցել արժույթի, իսկ եթե արժույթի արժեզրկում է տեղի ունեցել, իր արժույթով հաշվարկելու դեպքում մի թիվ կստացվի, բայց երբ որ դա վերածեք դոլարային արտահայտությամբ, դա դրի ուրիշ պատկեր կլինի։ Հիմա մեր համախառն ներքին արդյունքը դոլարային, երբ որ նայում ենք, մենք այն եզակի երկրներն ենք, այն եզակի երկրներն ենք տարածաշրջանում, որ չենք հասել 2008 թվականի մակարդակին։ 2008-ին եղել է 11 միլիարդ 662 միլիոն դոլար, 15 թվականին արձանագրվել է 10 միլիարդ 529, այսինքն մոտ 1 միլիարդի չափով կրճատվել է դոլարային արտահայտությամբ։ Իսկ եթե 15-ը 14-ի հետ ենք հավելվում դոլարային արտահայտությամբ, 9%-ով կրճատվել է, դրամային արտահայտությամբ 3%։ Այսինքն իրականում ամեն ինչ ավելի վատ է դարձել։ Միանշանակ, որովհետև դրա պատկերը նաև մեր կյանքն է այսօրվա մեր առօրյանը։ Բայց նախական ասում է կյանքը բարելավել։ Ես հիմա դրան եկա այլ անդրադառնալ։ Կյանքը բարելավման ցուցանիշներից մեկ ի՞նչ է, օրինակ ի՞նչն են ընդունել, որ բարելավել է։ Հասկանում եմ, աշխատավարձ խոսքա գնում, թոշակի մասին է խոսքը գնում, որ թոշակին բարձրացել, աշխատավարձին բարձրացել։ Թվերը, թվերը նաև։ Ես դրան զուգահեռ թոշակը 12000-ից դարձել է 45000-ից, հակառակ դեպքում ձեր ամբողջ տնտեսության զարգացման պատկերը բարձր չէ։ Ի վերջո դուք տնտեսական աճ կարող եք ստանալ ինֆլացիայի արդյունքում։ Պատահական չի, մեր կենտրոնական բանկի վարած դրամավորական քաղաքականության որպես կարևորագույն ցուցանիշ կամ ուղենշային ցուցանիշ ընդունվում է ինֆլացիան 4+1.5%, նույն բյուջեի հաշվետվության մեջ այդպես է գրվում։ Բայց մեր մոտ հիմա այն որ ասենք հաշվում ենք, ստացվում է 47.8% ակումուլացված այսպես։ Ես շատ սովորական թվաբանական գումար եմ արել։ Ես էլ պետք է մի քիչ ավելի բարդ հաշվարկ կատարի, չարեցի բարդ, որովհետև համախառը ներքին արդյունքն էր, այսինքն տարին տարի տոկոսադրույքը գումարելով 50%-ով վաստակում են մոտ գների բարձրացումը տեղի ունեցել։ Հիմա եթե այսքան էս ամեն ինչը կարելի է բաժանել։ Իհարկե, ես հիմա այսինքն եթե ես բարեկեցության մասին խոսում եմ, այդ բարեկեցության չափանիշների մասին նախև առաջինը պետք է խոսեմ, ինչի նկատի ունենք։ Երկրորդի ինչի մասին չի խոսում։ Օրինակ այդ բարեկեցությունը միջին աշխատավարձի բարձրացում եւ այլն ու մոտ արձանագրվել։ Երբ որ այդ մասին եք սկսում խոսել, արդեն զգում եք, որ մեր մոտ սոցիալական բևեռվածությունն է գնալով մեծացել եւ եկամուտների եւ սպառման առումով։ Այսինքն մեր մոտ ավելի շատ, ինչպես ցավոք սրտի իմանալով, աշխարհում են այդպիսի միտում կա, հարուստներն ավելի հարստանալու, աղքատներն ավելի աղքատանալու, հատկապես տնտեսական ճգնաժամից հետո, եւ միջին խավը գնում է ոչ թե դեպի փոքր, միջին խավը գնում է ոչ թե դեպի հարուստներ, այլ գնում այդ աղքատներ, մեր մոտ հիմա այդ բևեռվածությունը ավելի շատացել է վերածվում։ Այսինքն մենք հիմա ավելի շատ ունենք սոցիալապես անապահով մարդիկ, քան ունեցել ենք 2007-8 թվականը։ Եվ դրա հաջորդ քայլը, էլի որի մասին նույն չեն խոսում կամ երբևիցե չեն ուզում անդրադառնալ արտագաղթի մասին։ Ես եկել ոչ մի խոս չի ասում, ոնց որ թե դերևույթը չկա,
ես վերցեցի իր պետական վիճակագրական ծառայության ամեն տարվա դեկտեմբերին հրապարակվող ժողովրդագրական իրավիճակը Հայաստանի Հանրապետությունում, այդ բաժինը, որտեղ գրվում են մեկնողներ եւ եկողներ։ Այսինքն այդ թիվը 2007-ին եղել է -2000, 2008-ին -23000 եւ այլ եւ այլ եւ այլ, 2007-ից մինչեւ 2015 թիվը ներառա, 15 թվականին եղել է -47676, 335000 մարդ, 335792 մարդ։ Որ թվականից 2007-ը 2015-ը ներառել։ 2007, 2015 15-ից ակտակարտել է փաստը։ Այո, եկածների եւ մեկնածների մեկնածների եւ եկածների տարբերությունը -335792։ Այդքան մարդ արտագաղթել։ Այո։ Հիմա այս տարվա միտումներն էլ այդպես սեպտեմբերին հրապարակվեց, ես նայեցի զուգահեռներ անցկացեցի 15-14-ին ու իրավիճակն ամոթ 45000 մարդ էր այս տարի կգնա, ավելի քան կգան։ Այսինքն տարեկան գալիս է մոտ 45։ Հա, այդքան։ 45000։ Այսինքն սա չեմ կարծում, որ բարեկեցիկ կյանքի արդյունքում է, որ մարդիկ փորձում են այստեղից թողնել գնալ, եւ հետո նորից երկրորդ չափանիշ կամ երրորդ չափանիշ կամ ցանկացած չափանիշ կարող եք վերցնել մարդկանց այսպիսի չափ ստանդարտներ կամ իրենց աշխատաբարձով, միջին կամ իրական աշխատաբարձով, թե իրենք ինչքան են էլեկտրոէներգիա եւ գազ գնում։ Այս ստանդարտների մեջ էր Հայաստանը գտնվում աշխարհի վերջին երկրների մեջ, եւ իր աշխատավարձի, միջին աշխատավարձի բարձրացման հետ կապված մի հանգամանք էլ էս հաշվի առնում, այստեղ էլի մեթոդոլոգիայի խախտում կա։ Հիշում եք, երբ որ մենք սկսեցինք աշխատավարձի վերաձևակերպում տեղի ունեցավ, աշխատավարձի հարկերի պահումների վերաձևակերպում այսպես տեղի ունեցավ, մինչ 2013 թվականը եկամտահարկը վճարում էր գործատուն, 2013 թվականից հետո եկամտահարկը վճարում ենք մենք։ Այդ դեպքում, երբ որ հիմա իրական աշխատավարձ ենք հաշվում, իրական աշխատավարձից այդ եկամտահարկը հիմա չի հանվում։ Իսկ եկամտահարկը բավականին մեծ տոկոս է, 20-25%, մինչև 32%, միջինը հաշվեք 25-26%։ Այսինքն, այս աշխատավարձի բարձրացման 13 թվականից հետո տեղի ունեցող բարձրացումից դա պետք է հանվի, դա էլ չի արվել։ Նույն համախառն ներքին արդյունքի այս մեթոդոլոգիան է նման։ Ես ինչ եմ ասում, ուշադրություն դարձնում, մի քիչ առաջ եւ հետ գնամ, հետ գնալ եմ 3 օր առաջ Price Waterhouse Corporation-ը մի հատ հաշվետվություն էր տպագրել հարկեր 2017 թիվ։ Հայաստանը ընդհանուր հարկերի վճարման առումով նահանջել էր 44-ից 8-րդ տեղը, բայց հարկերի մակարդակի առումով 14-րդ տեղն էին դառը։ Եվ երբ հետաքրվեց, ո՞նց է եղել։ Ո՞նց կարող է մենք հարկերի չափի առումով աշխարհում 14-րդ ենք։ Պարզվում է, որ այնտեղ հարկ կար, այսպես ասեմ, շահութահարկ, labor հարկ, որը կոչվում աշխատանքից հարկ, եւ այլ հարկեր։ Մեր labor հարկը կամ աշխատանքից հարկը 0 է։ 0 էր, հետո էս մեթոդոլոգիան նայեցի ինչու, որովհետեւ այդ հարկը վճարում է ոչ թե գործատուն, այլ վճարում ենք մենք, եւ այդ կազմակերպությունը, որ այդ հաշվարկը կատարվում է, հիմա նույնը տեղի ունեցել էստեղ։ Այսինքն այն հարկը, որը ժամանակին վճարում էր գործատուն, այս հաշվարկի մեջ չկա, նա 0 է, բայց այդ հարկը վճարում ենք մենք։ Ահա։ Այսինքն հարկը կա, բայց իհարկե հիմա այդ հարկը նաև բարձրացավ, նոր ընդհանուր հարկային օրենսդրությամբ, այսինքն դա բավականին է բարձրանում, մոտ 26%։ Դուք պատկերացրեք, եթե այդ կազմակերպության հաշվետվության մեջ մենք 14-րդն ենք առանց այդ 26-ի, եթե այդ 26-ը ավելացնում ենք, 16-ը 67 շահութահարկ, 26-ն է դառնում արդեն կրկնակի, եւ մենք հաստատ 14-րդ տեղից կգնենք 80-րդ։ Պարոն Խաչատրյան, վերադառնալով նախագահի ելույթի տնտեսական հատվածին, հա, նախագահն ասաց, որ շատ բաներ մարդիկ սովորում են, հետո չեն նկատում շատ բաներ, օրինակ շորջորիա էլեկտրամատակարարում կամ ջերամատակարարում լուսավորված ու ծաղկազարդ փողոցներ եւ այլն։ Դա, այսինքն մենք դի լույս չունենայինք, հա ջուրը պետք է չմատակարարվեր։ Հաջորդ հարցը կա։ Ջրամատակարարման ինչքան գումար ենք մենք տվել։ Մենք հիմա մեր վերցած վարկերի մի բավականին։ Բայց իմ հարցը այսպեսին է, հա պարոն Խաչատրյան։ Ի վերջո այս ամենը կա եւ սա ձեռք բերում է։ Ամենը կա, ջուրը կա, ըստ էության, ասենք իմ Երևանում բոլոր դեպքերում ես ջրի մատակարարման լավացումը զգացել եմ։ Հենց հարցը դա է, սա Երևանի մասին է խոսքը, թե Հայաստանի։ Ես Երևանի մասին կարող եմ ասել, որովհետեւ ճիշտ ասած մնացած բնակավայրերի հետ կապված այդ հետաքրությունները շատ չեն տարածված, այնց Երևանում ես կարող եմ ասել, որ իսկապես ջրամատակարարման վիճակը լավացել է։ Ջրամատակարարման վիճակի լավանալու հիմնական պատճառներից մեկը իհարկե օպերատոր, որը աշխատում է պայմանագրով իր պարտականությունները կատարելու, երևի
պարտաճանան չէ, ես ոչինչ չունեմ ասելու, դրա արդյունքում իսկապես մենք հիմա կարող ենք ասել շատ տեղերում 24 ժամ, մինչև այնտեղ 22-ը քանի ժամ էր, այսպես։ Եվ այստեղ նաև երկրորդ խնդիրը կա, մաչելության խնդիր կա, ինչքանով մաչելի նման ճարամատակարարումը մեր կողմից վճարելու առումով, ոնց որ դա էր մեծ սոցիալական կամ դրամական առումով վերջի քաղաքացիների համար։ Ուրիշ խնդիրը էլեկտրոէներգիա հետ կապված, որովհետև երբ որ ես այդ նաև համատությունն է ուզում ունենալ, էլեկտրոէներգին հիշեցնեմ, որ 25 դրամից դարձել է 48.78 դրամ։ Դա որ թվականից որ 2007-ին եղել է 25, 2008-ին 25, 2009-ին 30, հետո այսպես հիմա 15 թվականին եղել է 48.78, հիմա 46.78 է, հիմա երևի մի 2 դրամ է քիչնի։ Այսինքն երկու անգամ էլեկտրոէներգիայի սակագինը բարձրացել է, բայց բոլոր դեպքերում մի հատ ուրիշ դրանով մեր քաղաքացիների կողմից էլեկտրոէներգիայի սպառման ծավալները չեն մեծացած։ Սա է դա բարեկեցության մասին խոսում։ Իսկ դա ի նկատիվն է, որ բացարձակ թվերով կարելի է այդպես ներկայացնել, բայց երբ որ համեմատական որակական ցուցանիշների մեջ եք մտնում, ասենք մեր ստացած անվանական կամ իրական աշխատավարձով, թե դու քանի կիլովատ էլեկտրոէներգիա եք գնում, մենք համար ես կարող եմ ասել եվրոպական երկրներ, նախկին խորհրդային միության երկրներ, մեզնից հետա միայն Մոլդովան։ Մենք նախավերջին տեղում ենք սոցիալիստական երկրներ եւ նույնիսկ Եվրոմիության որոշ երկրներ կա, Բուլղարիան, Ռումինիան, մեզնից մի քիչ են ավել, բայց շատ մոտ են մեզ, բայց ընդհանուր առմամբ մեր մոտ էական փոփոխություն որակական առումով, այսինքն մեր հնարավորությունների առումով չի ավելացել։ Ես սրան ավելի շատ ուշադրություն կդարձեմ, նույնը վերաբերում է գազենի միջանոց։ Գազինը տեսեք են 59 դրամից 2007 թվականին, հիմա դարձել է 156, հիմա հուլիսից դարձել է 146 դրամ։ Այսինքն մոտ 2.5 անգամ աստորեն աճատեղի ունեցել, ու գազի սպառման ծավալների նորից անկումա տեղի ունեցել։ Սա չի խոսում նրա մասին, որ մենք ավելի բարեկեցիկ ենք ապրում, որտեղ բարեկեցիկ ապրող մարդը եւ էլեկտրոէներգիայի ծավալների սպառման դա ընդհանրապես էլի կյանքի որակի ցուցանիշը համարվում երկուսներ։ Նույնը վերաբերում է ջրինի, միջառու ջրի հետ կապված առանձին հաշվարկա մաքուր ջրի ջուր ունենալու հնարավորություն, որ մենք ունենք։ Ուրախ ենք, որ մեզ դրանից չեն զրկում։ Կարող ենք դրա հետ համաձայնվել, ասել, որ ջրի հետ կապված հա։ Պարոն Խաչատրյան, արտաքին պարտքին է անդրադարձել նաև նախագահը, ասել վստահեցրել է, որ այն կատարել է հիմնական նպատակը, տնտեսությունը դիմագրավել է ֆինանսական ամբերի նպաստ վիճակին եւ գումարի հիմնական մասը ներդրվել է հեռանկարային ծրագրում, օրինակ Հյուսիսարև ավտոճանապարհը։ Ես չեմ կարծում, որ լավագույն օրինակն է բերված։ Հակառակը, Հյուսիսարևը այն ծրագիրն է, որ այդ վարկերի օգտագործման ամենաանարցունավետ երևի ծրագիրն է, եւ մինչեւ հիմա քանի տարի է, 4 տարի աշխատում է կամ 5 տարի, չեմ կարծում, որ մենք դրա արդյունավետությունը զգացել ենք կամ մեր տնտեսության վրա ինչ ազդեցություն ունեցել։ Ես չհաշվառված կամ ըստ վերին տնտեսության մասին չեմ խոսում։ Դա արդեն սովորություն է դարձել անդադ վերջնաժամկետը երկարաց։ Եվ այդ վերջնաժամկետը դեռևս էլի կերկարաձգվի, որովհետև պարզապես արդեն ֆինանսական միջոցները չեն բավարարում եւ մեր պետական բյուջեն այն հնարավորությունները չի տալիս կամ պետական միջոցները, որ մենք նորից պարտք վերցնենք արտաքին կամ ներքին պարտք, որով կարողանանք գոնե այդ հարավհյուսիսի կիսատ մնացած մասերը փակեն, որտեղ իրականում դա վաղագույն օրինակը չէ։ Միգուցե ավելի լավ օրինակ կա դեր վերցնել պետական միջոցների, նույն դրամատակարարում ամենալավ օրինակը կարող է լինել, որտեղ նորից եմ կրկնում։ Բայց ո՞ր են գումարները Հյուսիսարևի։ Հա, այդ պետք է ավրեմ հարցնել իրավապահ մարմիններին, որտեղ անհրաժեշտ գումարը կար, չէ՞։ Չէ, իհարկե կար, հատկացվել էր, այնտեղ Ասիական բանկը սկսեց սկզբից գումարներ հատկացրել, հետո Եվրասիական բանկը գումար տվեց, հետո էլի ինչ որ հիմա կիսատ պրատ տարբեր, նույնիսկ ոնց որ չինական վարկ կա, հիմա այդ նոր արդեն դեպի հյուսիս գնացող ճանապարհի կառուցման համար է ծախսում։ Ես ուղղակի ուզում եմ ասեմ, որ դա է իրականությունից հեռու է այն առումով, որ ֆինանսական միջոցները պետական պարտքին, այսինքն վերցված գումարները նպատակային են օգտագործվել, հիմնականում ներդրումային դաշտ կամ ֆինանսական իրավիճակի շտկում։ Վերջինին միգուցե կարելի էր 2008-ին իսկապես ընդունել, որ շոկային իրավիճակում ենք հայտնվել եւ այդտեղ կարիք կար լրացիչ միջոցների ներգրավման, որով փորձեցին տնտեսական վիճակը իհարկե մեղմել, բայց դա էլ չհաջողվեց, որովհետեւ այդ վարկերի արդյունքում մեր մոտ տեղի ունեցող ակի կոլապս -14.5%-ական դրամային արտահայտությամբ համախառը ներքին արդյունք, դոլարային արտահայտությամբ 17%, որը աշխարհում երկրորդ թե երրորդ էր։ Այդպեսի, այսինքն մեր վարկային միջոցների նպատակային օգտագործման խնդիրը կա։ Եվ շատ դեպքերում այդ վարկային միջոցները ուղղակի վերցրել են բյուջետային ծախսեր փակելու համար, աշխատավարձ, սոցիալական նպաստներ առնելու համար։ Եթե կարիք կա, կարող ենք վերցնել համաշխարհային բանկի կողմից տրված վարկերը,
եւ այդ վարկերը ընդհանրապես աջակցություն են եղել բյուջեին։ Վարկերի մասին խոսելիս, այ վերջը պարոն Խաչատրյան, երբ է գալու այն ժամանակը, երբ արդեն Հայաստանի վիճակի չի լինի ընդհանրապես։ Արդեն եկել է։ Հիմա մենք այդպես մի վիճակում ենք հայտնված։ Եթե դուք հետևեք նույն բյուջեի դեֆիցիտի հետ կապված ինչ-որ տեղի ունենա, որտեղ մենք մաքսիմալ ձևով օգտագործեցինք նաեւ այդ տարբերակը իրավունք չունենալով բյուջեի օրենքի համաձայն 3% մենք ավել պետք է համախառն ներքին արդյունքի նկատմամբ չունենենք դեֆիցիտ, բայց մենք 5-8%, 4-8%, հիմա նոր այս տարի փորձում ենք 2-8% 17 թվականի համար նախատեսել, բայց արդեն այդ խնդրի արժե մենք կանգնած։ Եթե մենք 2%-ից մինչև 8% դարձել 2007-ի համեմատի հիմա պարտքի սպասարկման գումարները համախառն ընդհանուր ծախսերի մեջ բյուջետային, արդեն խնդիր է առաջացել։ Եվ այդ խնդիրը լուծելու համար ինչ արվում, ոնց որ թե արտաքին պարտքի հնարավորությունները սպառված են, որտեվ ընդհանուր պետական պարտքը մոտենում է 60%-ին, հիմա ավելի մեծ տեմպով մեծացում է ներքին պարտքը, բայց ներքին պարտքը ինքը ավելի թանկ վարկեր է, որտեվ 8-ից մինչև 11-12 նայած թե երկարաժամկետ, միջնաժամկետ, թե ուղղակի կարճաժամկետ։ Այսինքն Տեր Պետրոսյանի ասած դեֆոլտը մոտ է։ Ես կարծում եմ մենք այդ վիճակում ենք գտնվում։ Եվ ես ձեզ ասեմ, որ չի բացառում, որ այդտեղ ներքին պայմանավորվածությունը ցեն աշխատել։ Այս ներքին պարտքը ի վերջո հիմնականում կանձվում Տեր Ավրիշտի այդ պարտատոմսերը գնվում է հիմնականում բանկային համակարգեմ։ Հայաստան դեֆոլտ է։ Ну дефолт չի, բայց այդ վիճակին ենք նախաշեմին ենք, ինչի նկատի ունեմ, որովհետև ի վերջո պետական կոմերցիոն բանկերն են հիմնականում պետական պարտատոմսերը գնում, եւ նրանք պետք է հիմա հետ վերադարձնեն, այսինքն կարելով են եկամուտներ, եւ չի բացառվում, որ ինչ որ համաձայնության կան այդ վճարումների ժամկետները երկարացվեն, որը ինքնին նշանակում է դեֆոլտ։ Պաշտոնապես չեն ասի, որ այդպեսին կա, բայց ստեյության այդպես ներքին կարգով կրնի։ Ներքին կարգով կրնի։ Առավելևս որ մեր տնտեսական զարգացման բոլոր հեռանկարները կապվում Ռուսաստանի հետ։ Իսկ Ռուսաստանի տնտեսական զարգացման հեռանկարները առաջիկա 3 տարին համախառն ներքին արդյունքում 0-ից մինչև 1.5% աճ է։ Մենք այդ դեպքում չենք կարող այդ խնդիրը լուծել, եւ ի վերջո ուղղակի նայեք 2017 թվականի բյուջեն, երբ նայեք միջնաժամկետ 17-19 թվականի ծրագրերը, այնտեղ ինքը զարգացման նախատեսող զարգացման տեմպերը չեն նախատեսում այդ պարտքի սպասարկումը։ Այսինքն դա տրամաբանությունը ենթադրում է, որ այդ պարտքի սպասարկման համար նորից պարտ պետք է վերցնենք։ Այսինքն պետք է այդ պարտքը վերակազմավորենք։ Վերակազմավորման համար այսինքն պետք է գտնենք նոր ընկերություններ կամ երկրներ կամ միջազգային կազմակերպություններ, որոնք ձեզ պարտ կտան։ Այդ առումը մենք շատ ավելի վատ վիճակում ենք հայտնվել, որովհետև եթե գնահատվի մեր հնարավորությունները, վարկունակությունը, տնտեսական վիճակը եւ այլն, ինչպես գնահատում են Fitch-ը կամ Moody's-ը, մենք հայտնվել ենք աղբային մակարդակում։ Այսինքն մենք վստահելի չենք նաեւ այդ պարտքերի սպասարկման առումով, եւ որ կարդում ենք Moody's-ի եզրակացությունները կամ Fitch-ին, այնտեղ երկու հանգամանք են նշում, առաջինը կապված, որ իսկապես պետական պարտքը արդեն հասել է սահմանային կետի, երկրորդը կոռուպցիա։ Իրենց եզրակացությունների մեջ, որոնք խանգարում են Հայաստանի եւ պարտքային իրավիճակի լավացմանը եւ ընդհանրապես տնտեսական վիճակի լավացմանը, այս երկու կարևոր հանգամանքներն են նշվում։ Հիմա մեր իհարկե պատասխանատուները մեզ շատ են ասում, թեկուզ վերջին երկու ամսում մի քիչ ավելի ազնիվ են, ասում են, որ տնտեսական վիճակը շատ վատացել է, ասում են, որ իսկապես պետական պարկը խնդիր է դարձել, բայց հաջորդ կա հիմա այս ելույթը նաեւ դրանով է պայմանավորված, որ այս ելույթը եւ հաջորդ նաեւ խոսքերը չեն արձանագրեն իրավիճակը, որ կա, այսինքն որ մենք հայտնվել ենք շեմին, մենք այլևս պետական պարտք չենք կարող վերցնել, մենք պետք է կարողանանք ուղղակի տնտեսական մեր տնտեսության արդյունավետությունը բարձրացնել, բայց նախատեսվող ցուցանիշները դրա մասին չեն խոսում, օրինակ դրա մասին է խոսք չկար։ Այսինքն այս տարվա տնտեսական ակնկալիքը որն է։ Այն ինչ որ ներկայացվեց մեր տնտեսական ակտիվության առումով 0.1%, 0.4 կներեք, 0.4% տնտեսական ակտիվություն, որը 11 թվականից ամենավատ ցուցանիշն է, երբ որ տնտեսական ակտիվությունն են հաշվարկում, դա եթե վերածում ենք համախառն ներքին արդյունքի, ստացվում է 0.25% համախառն ներքին արդյունքի աճ հոկտեմբեր ամսով։ Նոյեմբերը այդպեսի բարվոք ամիս չի տնտեսության առումով, զարգացման հոկ դեկտեմբերը մի քիչ առևտրի առումով, բայց այն էլ վերջին տարիների միտումները ցույց են տալիս, որ մեր մոտ դեկտեմբերին էլ է առևտուրը կրճատում, որտեղ մարտ չկա, այդ բարեկեցիկ մարտը չկա գումարը գրպանին, որպեսզի կարողանա դեկտեմբերին այդ առևտուրը անել, որտեղ դեկտեմբերը առևտուրը սովորաբար մնացած ամիսների համար 1.5-ից 2 անգամ ավելի է։ Այսինքն բոլոր միտումները գնում են նրան, որ մենք եթե ունենանք 0.1-ից 0.5% տնտեսական աճ, մենք պետք է ասենք, որ հաջող ենք փակում
Կենտրոնական բանկի կանխատեսումը, որ 3 էր հրապարակվել, դրամավարկային քաղաքականություն 16 թվականի 3-րդ եռամսակի ամփոփում 14-րդ եռամսակի կանխատեսում, նախատեսումը 1.3-ից 1.8։ Մեր բյուջեում դրված է 2017-ը 2.4։ Բայց 16 թվականի, նորից եմ ասում, ամփոփիչը, որի մասին պետք է խոսվեր, որի հետ կապված պետք էր նաև ինչ-որ հանձնարարականներ տրվել, որի մասին նաև պետք է ծրագրային խոսքնչեր չկար, որովհետև 2016-ի վերջո չհաջողված տարի է, հիմա ես ներկայացեցի դոլարային արտահայտությամբ 15-14-ի, 16-ն է 15-ի նկատմամբ էլի մենք անկում կունենանք։ Ընդհանուր գնահատապավորությունս նա էր, որ ընդհանրապես ցանկություն չկար իրական ներկայացնելու։ Իրական վիճակը ներկայացնելու դեպքում, այդ դեպքում պետք էր նաև այս վիճակած լինելու քայլերի մասին և ապագայի մասին խոսվեր։ Բայց մեզ ինչ են ասում, ասում են ապագայի մասին չեն խոսում, որովհետև դեռևս ծրագրեր են մշակվում, բայց մինչև այդ ինչ էին անում։ Մինչև այդ գործող, ընդունված ծրագրերով չէին, այդ ծրագրերով էին չէ առաջնորդում, երբ որ մեզ օգոստոսին կամ հուլիսին ասում էին, մեզ սպասվում է 5% տնտեսական աճում։ Հիմա այս ամենի ինչ հարցեր է առաջացնում, որի պատասխանը չեք կարող այդ ելույթում գտնել և մնացածների ելույթներում, որտև նույնիսկ սովետական միության ամենավատ տարիների ժամանակ կոնա ղեկավարների ելույթում կար այսպես իրական վիճակի ներկայացնելու ցանկություն։ Եվ նրանք մեզ բացատրում էին, ասենք ինչու այդ տարի շինարարության պլանը չկատարվեց, գյուղատնտեսության խնդիրները չլուծվեցին, կամ բնակարանային պայմանները չբարելավեց, եւ այլն բացատրում էին։ Հիմա մենք բացի նրանից, որ հասկացանք, որ մենք բարեկեցիկ կյանքով ենք ավելի ապրում, և քանի որ մեր մակարդակը բարձրացել է, մենք ավելի ենք ուզում, ուրիշ որևիչե իրական վիճակի չակերտավոր նկարագրություն չկա։ Ես կարծում եմ, դա հենց պայմանավորված է նրանում, որ ասելիք չկա։ Ուղղակի իրական վիճակը շատ ավելի վատ է, քան մեր քաղաքացիներն են պատկերացնում, որտեղ իրենք այս իմ ներկայացված թվերի կամ մեր ձերքի տակ եղած թվերի մեջ չեն խորանում և կարիքեր չկա։ Իսկ եթե մասնագիտական առումով խորանում ենք այս թվերի մեջ, որ տեսնում ենք իսկապես մենք հայտնվել ենք ներքև անդունդի եզրին, օրինակ, տեսեք, ներդրումների մասին խոսք կար, չկար, չէ։ Չէ, որ մեր ապագան հիմա կապված է ներդրումների հետ։ Եթե մենք նույնիսկ այդ պետական պարտքի մասին ենք խոսում կամ ակնկալվող գումարների մասին ենք խոսում, մենք ամենակարևոր բնագավառներից մեկի մասին չենք խոսում, ներդրումներ։ Մենք ունենք ներդրումային միջավայր, թե ոչ։ Երբ որ 6 ամիս ամփոփվել է, ընդամենը 30 միլիարդ օտարերկրյա ուղղակի ներդրումների դրամի մասին է խոսքը։ Ասենք դրա փոխարեն Վրաստանում օտարերկրյա ուղղակի ներդրումները 6 ամսում կազմել են 1.5 միլիարդ դոլար։ Իսկ ընդհանրապես, եթե ներդրումների մասին ենք խոսում, մեր մոտ ոչ թե ներդրումն է եղել, այլ կապիտալի արտահոսքը եղել, մինուս 110 միլիարդ դրամ էր, Վրաստանում 3.5 միլիարդ դոլար, տարին նախատեսում են 4.5 միլիարդով փակեն։ Այսինքն, ինչու չենք ուզում սրա մասին խոսել։ Կամ հաջորդ իրենց թեմաներ, հարկեր, համախառը ներքին արդյունք, երբ որ ասում են պետք է դարձնեն 22%, 23%, 24%, հիմա հակառակն է տեղի ունենում, 21-ից 20-ին ենք մոտենում, այսինքն նվազում կա, հարկերի հավաքագրման խնդիրը ձեր մոտ շատ է արծացվել։ Այս տարի մենք չենք կարողանալու 60-ից 70 մինչև 80 միլիարդ դրամի հարկեր չհավաքել, էլի խոս չկա, ինչով է պայմանավորված։ Այսինքն ես կուզեի լսել իրական պատկեր, ինչ կա այսօր երկրում տնտեսական առումով, ինչով են պայմանավորված այսօրվա այս իրավիճակը, որ ստեղծվել է, և արդյոք այստեղ կա ներքին խնդիրներ, դրա պատճառով է, թե չէ միշտ արտաքինն ասում են։ Արտաքինը, գիտեք, նավթի գների անկում, մետաղների գնի անկում, Ռուսաստանի տնտեսության իրավիճակի վատացում, տրանսֆերտներին պակասեցում։ Սա հասկացել ներքին պատճառը։ Ես ուզում եմ իրականում ներքին խնդիրներ կա, թե չէ, օրինակ, մենաշնորհների խնդիր են, թե չէ, կոռուպցիան խնդիր է, թե չէ, մրցակցային միջավայրը խնդիր է, թե ոչ, պետական այս չինովնիկական ապարատի ընդհանրապես վերաբերմունքը կամ մոտեցումը տնտեսության ներքին վարվող քաղաքականությունը ինչպիսին է, սա պատճառը, թե ոչ, սրա մասին ոչինչ չկա։ Շնորհակալություն, պարոն Խաչատյան։ Շնորհակալություն հրավերի համար, մեկ անգամ եւս։ Շեցնեմ ստուդիայում զրուցում ենք տնտեսագետ Հայազգային կոնգրես կուսակցության անդամ Վահագն Խաչատրյանի հետ, քննարկում ենք շաբաթ օրը Հանրապետական կուսակցության համագումարում նախագահ Սերժ Սարգսյանի հնչեցրած ելույթի տնտեսական հատվածը, իսկ այժմ ուղի